Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Անկեղծ լեզուս էլ չի պատտվում ասելու։ Վարչապետի թեկնածու լինելու առնչությամբ Վեհապար Այրապետի հետ իր նախագահությամբ իմ հոգևոր եղբայրների հետ ունեցած քննարկումների արդյունքում եւ ընթացքում անդրադարձ ենք ունեցել, որ ես իմ հոգևոր հանգամանքի հետ չեմ կարող համատեղել վարչապետի թեկնածու լինելու պարագան։ Այդ պատճառով ես Վեհապար Այրապետին եւ իմ հոգեվոր եղբայրներին ներկայացնելով իրավիճակը խնդրել եմ այս 30-ամյա իմ հոգեվոր ծառայությունը սառեցնել։ Սերբազան! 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 Եվ իմ անձնական պատասխանատվությունը ստանձնել ու կրել ողջ այս ընթացքի համար։ Սա անձնական որոշում է, հաշվի առնելով այն ամբողջ զոհաբերությունը, չակնկալիքը, որ ես պատրաստ եմ դնելու հայրենիքի, իմ սրբազան հայրենիքի, այո, իմ պետության զոհասեղանին։